Բարեփոխումներից հետո Հայաստանի Հանրապետությունում ստեղծվեց նոր իրավիճակ եւ սահմանական բարեփոխումների նպատակը նախ եւ առաջ մեր երկրում համակարգային բարեփոխումների իրականացումն է ոչ թե փոփոխությունների այլ բարեփոխումների որովհետեւ միշտ չէ որ փոփոխությունը կարող է լինել բարեփոխում մեր նպատակը եղել է կա ու կլինի իրականացնել բարեփոխում Փետրվարի 12-ին Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հանդես եկավ ծրագրային, որպես պատմաբան նշեմ նաև պատմական ելույթով, որտեղ նախանշեց Հայաստանի Հանրապետության, մեր հասարակության, քաղաքական ուժերի ապագա նշաձողը։ Նշաձողը վերցված է շատ բարձր, բայց դա ճշմարիտ վերցրած նշաձող էր, որովհետև մեր հասարակության բոլոր ներկայացուցիչները եւ հանրության բոլոր խավերը կարիք ունեին փոփոխությունների եւ բարեփոխումների։ Դրան հետևեց նաեւ Հանրապետական Կուսակցություն եւ Հայրապետական Դաշնակցության քաղաքական համաձայնագրի ստորագրումը եւ Կարեն Կարապետյանի կառավարության քաղաքական ծրագիրը հիմնված է մեր երկու քաղաքական ուժերի Եվ բնականաբար Հանրապետության նախագահի ծրագրային ելույթի հիման վրա։ Ինչ էր ասում այդ ելույթում։ Մենք պետք է քայլեր ձեռնարկենք, որպեսզի վաղվա օրը լինի ավելի լավը, քան այսօրվանը։ Այսօրվա տիրող իրավիճակը մեզ չի բավարարում։ Մենք ունենք բազմ պրոբլեմներ և պարտավոր ենք իրականացնել բարեփոխումներ հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Դրվեց նշաձող, այն պաշտոնյաները, այն քաղաքական գործիչները, ովքեր որ պատրաստ չեն լինի այդ ավինով այդ արդյունավետությամբ աշխատեն, բնականաբար կգան նոր ծրագիր։ Ավելին, շատ կարևոր է, որ կառավարության ծրագրում նախանշվեց կարևոր թեզ. բարեփոխումները պետք է սկսեն կառավարությունից։ Սա շատ ողջունելի է։ Ինչու՞, որովհետև եթե մենք, որպես իշխող քաղաքական ուժ, չենք տեսնում մեր աչքի գերանը, մենք չենք կարող ոչ ընդդիմությանը, ոչ մեր գործընկերներին, թե ներքին, թե միջազգային պարտներներին մատնանշենք նրանց աչքի փուշը։ Դրա համար, պարոն վարչապետ, շատ գովելի է, որ մենք պատրաստ ենք և ախտորոշենք, և նաև բաց հրապարակային խոսենք հանրության և լրատվամիջոցների հետ մեր պրոբլեմների մասին։ Այլ ճանապարհ մենք չունենք։ Եվ այստեղ հիշում եմ Հանճարեղ Էնշտեյնի ոչ պակաս հանճարեղ խոսքերը։ Մեզ պետք է նոր մտածողություն, որպեսզի մենք լուծենք այն պրոբլեմները, որոնք հին մտածողության արդյունք են։ Այո, մեզ պետք է նոր մտածողություն։ Նոր մտածողություն, որտեղ չեն լինի արտոնյալներ և սովորական քաղաքացիներ, որտեղ չեն լինի պաշտպանվածներ և չպաշտպանվածներ։ Եվ այդ ամենը պետք է լինի հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Հիմա առաջնահերթությունների հետ կապված։ Կառավարության ծրագիրը ունի երկու կարևորագույն ժամկետ։ Առաջինը, բնականաբար, դե յուրե այս կառավարությունը գործելու է մինչև ապրիլյան ընտրությունների ավարտը։ Դե յուրե։ Ով որ չի հասկանում, ևս մեկ անգամ կրկնում եմ։ Դե այդպես է։ Մենք հաջողության հասնի քաղաքական ուժերը, հաջողության չհասնեն, մենք պարտավոր ենք նոր կառավարության ծրագիր ընդունենք նոր պարլամենտով։ Բայց այս կառավարության ծրագրում կա նաև լուրջ ռազմավարություն, ապագային միտված։ Առաջինը, բնականաբար, Ամերիկա հայտնագործած չեմ ունի, եթե ասեմ, որ մեր համար մնում է ամենակարևորագույն խնդիրը անվտանգությունը, ներքին և արտաքին անվտանգությունը։ Եվ այո, շատ կարևոր է, որ մենք բոլորս միասնական ջանքերով ներգրավելով հայության բոլոր շերտերի, նաև սփյուռքայության մեր քույրերի և եղբայրների մտավոր և ֆինանսական ներուժը, առաջինը ամրացնենք մեր անվտանգությունը, երկրորդը հնարավորություն ստեղծենք ավելի առողջ միջավայր ներդրումների համար, և երրորդը քայլեր ձեռնարկենք սոցիալական համերաշխության և արդարության համար։ Սա դյուրին գործ է, դյուրին չէ, բայց մենք պետք է ի վերջո դուրս գանք ես
միջակության նշաձողից։ Միջակությունն է ամեն տեղ, որ կարող է մեր հերանիցը։ Մենք պետք է դնենք շատ բարձր նշաձող, մի գուզ եթե այսօր չհասնենք, բայց մենք պետք է նշաձողը բարձր դնենք, որպեսի հասնենք դրան։ Եվ ես համոզված եմ, որ այստեղ բոլոր քաղաքական գործիչները, բոլոր քաղաքական ուժերը ցանկանում են, որ այս կառավարության ծրագիրը, որը գրված է թղթի վրա, իրականություն դառնա։ Ոչ թե նրա համար, որ հանրապետականին, դաշնակցությանը, վարչապետին, նախագահին շատ են սիրում կամ շատ են հարգում, ոչ։ Որովհետև մենք բոլորս պետք է գիտակցենք, որ այս կառավարության ծրագիրը, եթե իրականացավ, մեր ժողովրդի կյանքում կլինեն դրական փոփոխություններ։ Ես անուղելի օպտիմիստ եմ, եղել եմ ու կամ, և հուսով եմ կվարակեմ նաև տիկին Փոստանջանին ես իմ օպտիմիզմով։ Եվ ցանկանում եմ իմ ելույթս ավարտեմ միջնադարի խոշորագույն աստվածաբան և մտածող Ֆրանցիսկոսի հետևյալ խոսքով։ Պարոն վարչապետ, ես ցանկանում եմ և ձեզ, և կառավարությանը, և մեզ, և բոլոր քաղաքական ուժերին, որպեսզի տարիներ անց մենք կարողանանք մեկս մյուսի աչքերին նայելով ասենք, որ որտեղ որ կար անհամաձայնություն, մենք հասել ենք ներդաշնակության։ Որտեղ որ կար սխալ, մենք հասել ենք ճշմարտության ու շիտակության։ Որտեղ որ կար կասկած, մենք բոլորս միասին հասել ենք հավատի։ Որտեղ որ կար վհատություն ու հիասթափություն, մենք բոլորս հասել ենք հույսի։ Եվ ամենակարևորը, որտեղ որ կար ատելություն ու չարություն, մենք բոլորս դա հաղթել ենք սիրով։ Ես առաջարկում եմ կոմ քվեարկել այս կառավարության ծրագրին, սատար կանգնել այս կառավարության բոլոր նախաձեռնություններին, որովհետև դա բխում է ոչ թե իշխանության կամ ընդդիմության, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացու և հայ ժողովրդի շահերից։ Շնորհակալ եմ ուշադրության համար։